Այո, տեսակ, ինչպեսի քարտություն է տիրում մեր եթերում Արաքս Կարապետյան, Էլինար, կոչվում է երբեք ուսանշանը։ Հանգստացա ես, այո, բավականին շատ մեծ հանգստություն իջավ մեր ականջներին։ Ձայնը, այսինքն երկերին ավելի ազդեցիկ դարձնելու համար իհարկե ստուդիայում մի փոքր էֆեկտ էին ավելացրել, ռևեր, այսպես կոչված ռևերբերեիշն։ Բայց դե միշտ ռևերը չկա, հայերասմեն էխո։ Էխո դումի։ Չէ, այդպիսի ձայնային էֆեկտ է կա հատուկ, բայց ստորան դեպքում ստորան դեպքերում շնորհավորում ենք։ Իրոք շատ ստացված գեղեցիկ սա այդ տեսօրվա դից է, որտեղ որ հիմնական շեշտը դրված էր այն ուղիղ կատարման վրա, ինչպես մենք երեք խոսում ենք, հիշում ես հատուկ։ Կարծես թե ավելնոր բան չկար, սենց ոչ մի շեղող բան։ Համես։ Դե, իստում է ժողովրդական երգը մի տեսակ պարտավորեցնող էլ է արդու բոլոր դեպքերը։ Ու նաև շատ քաղցր ձայն ունես, որի համար շատ ուրախ եմ, որ կա մեր հայերի մեջ, այսպիսի մարդիկ իհարկե շատ շատ են, և շատ նա ուրախ եմ, որ հնարություն ունես ցույց տաս դա և ներկայացնես։ Արաքս, իսկ առաջին CD-ն 2006-ին թողարկված 5 տարի ընթացումից հետո երկրորդ CD-ն ես թողարկում, ինչ-որ բան վերանայել ես, թե դարձյալ նույն մոտեցումն է, այսինքն իմ ձայնով էր, չէ՞ կոչվում։ Այո, 2006 թվականին դուրս եկավ առաջին CD-ն, CD-ի մեջ տեղ գտան միայն ազգագրական երգերը ու կրկին առանց գործիքավորման միայն ժողովրդի գործիքներով մեր։ Իսկ ինչու իմ ձայնով, երգերը բոլորը լսված երգեր են, ուղղակի արդեն իմ կատարմամբ հնչեցին, իսկ երկրորդ ձայնասկավառակի վրա արդեն աշխատում եմ, նոր գործիքավորումով, որովհետև աշխատում եմ… Իմ ձայնով չէ, չէ։ Իմ ձայնով չէ, աշխատում եմ Արա Թորոսյանի հետ… Իմ ձայնով երկու… Ուտեն շարունակում է, վերջում կլինի ձայներ… Էլի իմ ձայնով, որովհետև կլինեն նորից լսված երգեր, ժողովրդական, ուղղակի լրիվ նորովի գործիքավորված, որովհետև աշխատում եմ Արա Թորոսյանի հետ, Մուրզոյի, քաջ ծանոթ բոլորին։ Կանադայում են, չէ՞։ Ամերիկայում։ Արդեն ամենում։ Այո, մեր մոտ։ Արմեն Մարտիրոսյան։ Արմեն Մարտիրոսյան։ Արդեն մեր մոտ։ Լոս Արմենիոսում է։ Մի խոսքով, հայկական գործիքավորման և կոմպոզիտորական ուժը ներ այսպես ուղարկել ենք դեպի թերևս երկու ամենախոշոր պետությունները։ Այո, Լեդի Գագան դեռ չգիտի, որ Մուրզոն Ամերիկա։ Այո։ Շատ լավ, գիտես մի հարց եմ ուզում տամ Արաքս, որտեվ շատ հաճախ է դա լինում, մենք ինքներս ակնհայտ ենք լինում, շատ կան մարդիկ, որ սկսում են ժողովրդականից և միանգամից կամաց-կամաց փոխվում են, մի քիչ ավելի արագ դառնում ժողովրդական, հետո ռիթմն է փոխվում, չափն է փոխվում, վերջում տեսնում ես, չգիտես ինչ է դառնում։ Քո մտադրությունները ինչպեսին են, այսպես շարունակես, սա հստակ կերպով է, թե… Հստակ կերպով հավատարիմ կմնամ այս ժանրին, ազգագրական ժողովրդական, չեմ ասում, որ չեն լինի նոր երգեր, որովհետև կան նաև հեղին… Չէ, պարզ է, ուրիշ փոփոխություններ կլինի, բայց ընդհանուր այդ ուղղվածությունը… Ընդհանուր այդ ուղղվածությունը կլինի, որովհետև կարծում եմ, որ իմ մոտ դա ստացվում է և հոգեհարազատ է ամենակարևորը, կարողանում եմ ճիշտ մեկնաբանեմ, այդպես, բայց… Իսկ դու ով էր կատարել։ Ռուբեն Հարությունյան, Աղտեցի Ռուբենը, այդպես են ճանաչում, երգի պարիպետականում նվագողներից։ Կրկին շատ հայտնի։ Կրկին շատ հայտնի և այնտեղ շատ սիրված դու կահար։ Եվս մենք հայտնի Էմիգրանտ հայեն, փաստորեն։ Այո։ 8 տարի բեմում ես, այս 8 տարվա մեջ, ըստ քեզ, քո մեջ, ինչ ա փոխվել։ Այսինքն 8 տարի բեմում ասելով նրա բեմական գործունեությունը համընկնում ԱՄՆ-ը մեկնելում, հա, չէ, ես կարծում եմ դու այստեղ ես սկսել։ Բեմական որպես մեներկչուհի արդեն գործունեությունը, այո, սկսել եմ հենց 8 տարի առաջ, երբ որ մտել եմ Ամերիկա, 8 տարի, այո, ինչ է փոխվել կոնկրետ… Քո ստեղծագործական մտածելակերպի պրոցեսը, որովհետև Ամերիկայում ավելի արագ է աչքերումը դիտվում, տեսնում ես շուրջը թե ինչ է կատարվում, շատ լավ է, որ մնացել ես, բայց սա այն ինչ-որ սրտիդ մեջ է, թե պարզապես ուրիշ բան կա, այս սպանում ես, հետո անես կամ…
Բնականաբար կան ուրիշ բաներ, որ պահում եմ հետո, այսինքն երևի այդ ամեն ինչը քիչ-քիչ, բայց սա իմ սրտի մեջ է ու երևի կմնա։ Նա դիտես ինչ եմ ասում, ինչ է փոխվել, այսինքն դու միջև գնալը ստեղել ես երկե պարզ է, այսինքն փոփոխությունը կա, դու գնացել ես արդեն ոնց որ կարող ա ստանդարտը ծեծված, որ հայրենիքից հեռու ձայնագրվում ես այնտեղ մի քիչ ուրիշ ձև ես պատկերացնում, երկելուց քո բակի երեխաներին ես հիշում, կամ քեզ հիշում ընդհանրապես, կամ ասում ես որ այն շլավա գնացի։ Չէ, երկել եմ, որովհետև փոփոխություն չեմ կարծում շատ մեծ կա, փոփոխություն երևի իմ հասկացողության մեջ, թե արդեն տարիների ընթացքում ինչպես եմ զգում երկը, ինչպես է փոխվում իմ մեջ ամեն ինչ, ինչպես եմ հասկանում եւ ինչպես եմ մեկնաբանում։ Ինչպես հասկացել ես, աճի մասին եմ հասկանում։ Հա, աճի մասին։ Իհարկե, մեծ փոփոխություն կա, տարեց տարի ավելի ճիշտ եմ մեկնաբանում, ճիշտ եմ հասկանում երկը եւ երկհանի մտքերը, ճիշտ մեկնաբանում եմ։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ։ Լավ պատշաճ կերպով ամեն ինչի մասին իմ կարծիքով խոսեցինք, ապսոս ժամանակը մի քիչ սուղ է, փաբամ կասեն մեր հայրենակիցները։ Ապսոս։ Շնորհակալություն, շատ լավ գեղեցիկ կատարում էր, շնորհակալ այդպես եւ պահպանի եւ տարածի նաեւ ամենակարևորը։ Շնորհակալ եմ ձեզ։ Մենք Ամերիկայում միացան նանգներում մի խոսքով։ Էլինար, այդպես է կոչվում նոր դեսոլվա Կարաքս Կարապետյանի կողմից, կանեն ձեր գնահատականին անգլի հերոստատիտողներ, արդեն հաջորդ շաբաթ։ Իսկ այսօր մենք մնում ենք նաև եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնելով, որ ժամանակ գտաք, ներկայացրեցիք ձեր նոր աշխատանք, Արաքս, նաև հաջողություն ցանկանանք ձեր բոլոր բռնած գործերին։ Շնորհակալ եմ։ Լինի դա Հայաստանում թե ԱՄՆ-ում, ոչ մի տարբերություն չի ունենա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նաև ձեզանից, որ այսօր այստեղ հյուրեմ ես ջեմ տաղավարում, ձեզ անխափան եւ ջինջ եթերներ։ Լավ բարի, ջինջ։ Լավ, եւ այս գեղեցիկ նոտով թույլ տվեք ներկայացնել այսօրվա ծրագրի։ Եվ սերի ներկայացուցիչ կոդի 97-ի ներքո։ Այո, մեր հայրենակցուին արդեն Ռուսաստանում, Մոսկվայում, որը ոչ չի ընտրել ժողովրդական երկրի ճանապարհը, այլ որոշել է ընդառաջ գնալ ժամանակակից երաժշտության, էլեկտրոնային երաժշտության հոսանքներին, ավելի կոնկրետ soulful house երաժշտությանը եւ Karina K Crystal Soul Cola միասին, Karina K Crystal-ը կատարում է Soul Cola-ն կոլեկտիվն ու նվագակցում է եւ ստեղծում է երաժշտությունը։ In Love, այդպես է կոչվում երգը, կոդն է քվեարկողների համար, հիշեցնենք 97-ը։ Եվ ես մնում եմ ասել լավ եղեք, մնացեք բարով, կհանդիպենք արդեն վաղը, ձեզ հետ Արամն Չապոյան, Արթուր Հովանիսյան եւ մեր ամբողջ ստեղծագործական թիմը ձեզ ցանկանում է հաճելի օրվա շարունակություն։ Ցտեսություն։ Ցտեսություն։